Ողջույն ձեզ, սիրելի առազատներ, բարի լույս ձեր բոլորին։ Հույսով ամեն կտալ դեր Իսուս Քրիստոսի շնորհքով ողջ եւ առողջ եք։ Երեք ցեզի բացադրեցի հայտնություն Հովանու գրքի 4-րդ գլխու առաջին 6 համարները։ Այնտեղ տեսանք, թե ինչպես Հովանես Ավետարանիչ տեսավ երկնքի թուրը բացված եւ լսեց ցայնը Հիսուսի, որ ասավ իրեն. Հոսիել, եւ ես քեզի ցույց պիտի դամ, թե ասկե հետ ինչ պիտի պատահի։ Եվ տեսավ Հովանես Ավետարանիչ Աստուծո քահը, եւ տեսավ, որ այդ քահեն լույսեր գճարակայտեին, հասպիս եւ սարքյուն քարերու նման, կայծակներ, որոդումներ, ցայներ, եւ նաեւ տեսավ, որ քահին շուրջ ձիածանը գար, գանաչով ամբողջությամբ լեցված։ Եվ նաև տեսավ այդ փուն քահին գողքին ուրիշ 24 քահեր, որոնց վրա նստած էին երեցներ, եւ այդ երեցները հակած էին ջերմակ սպիտակ շաբիկ, եւ իրենց գլխուն վրա թակ կար, բսակ կար։ Այս բոլորի մասին բացատրեցի երեք ձեզի։ Այսօր մենք շարունակենք սիրելեր 6-րդ համարի 2-րդ բաժնեն մինչև ավարտը, տեսնելու համար, որ քահին ճիշտ գետրոնը Աստուծո քահին շուրջ նաև գային գենթանագերբ հրեշտակներ, եւ մենք տեսնենք երկնքի մեջ ինչ տեսակ բաշտամունք դեղի գունենար։ Գուզեմ գարտալ նախ սիրելներ առաջին քանի համարները եւ վերջը խոսիլ անոնց մասին, որովհետև մենք ալ վաղը, երբ որ երկինք բարձրանանք, դա Աստված, դա Աստված, որ մենք սրբությամբ ապրինք այս կյանքը եւ հասնինք այդ երկնքի պարքին, զարմանալի բաներ պիտի տեսնենք։ Ինչպես Բողոս Արաքյալ ասավ, ոյե մեկ աչք չէ տեսած, ոյե մեկ ագանջ չէ լսած, ոյե մեկ միտքեն չանցնիր, ինչ որ սիրելներ Աստուծո հոգին մեզի հայտնած է, անիկա նախաճաշակն է, թե ինչեր գան երկինքին մեջ։ Եվ գսե Արաքյալը, հոն գետրոնը քահին շուրջը 4 գոմեն գային 4 գենթանիներ, արջևեն ու ետևեն աչքերով լեցուն։ Առաջին գենթանին արյուծի նման էր, երկրորդը եզի, երրորդ գենթանին դեմքը մարդու թեմքի նման էր, եւ 4-րդ գենթանին թրջող արձիվի նման էր։ 4 գենթանիներեն յուրականչուրը 6 թևեր ուներ, ներսեն ու թուրսեն աչքերով լեցուն։ Այդ գենթանիները քիշեր ցերեկ անդադար գսեին. «Սուրբ, սուրբ, սուրբ, ամենագալ Տեր Աստված, որ էր, որ է եւ որ պիտի գա»։ Սիրելներ, շատ խորհրդավոր պատկերն է, պատկերն է սիրելներ, որ Հովանես Ավետարանիչ մեզի ցույց կտա այստեղ։ Եվ հետաքրքրական այն է, որ գսե հոն քահին շուրջը դեսա 4 գենթանիներ։ Հիմա երբ մենք գենթանիներ գլսենք եւ մանավանդ այս գենթաներու թեմքը նկարագրե, մեկ կողմեն գսե մարդու թեմք ուներ, մյուս կողմը արյուծի, մյուս կողմը եզան թեմք ուներ եւ մյուս կողմը արձիվի, մեր մտքին մեջը վստահ են, որ ամիջապես անասունի գերբարանքը պիտի գա։ Սակայն իրականության մեջ սիրելներ, այդպես չէ։ Երբ գսե այստեղ գենթանի, գնշանագե գենթանի էյագ, եւ գարտացեք անպայմանորեն նմանօրինակ դեսիլքի մասին, զորս դեսան Եզեգիել մարգարեն, գարտացեք անպայման Եզեգիելի առաջին գլուխը եւ 10-րդ գլուխը, եւ մանավանդ գարտացեք Եսայի մարգարեի դեսիլքը 6-րդ գլխու 2 եւ 3 համարները։ Եվ պիտի համոզվիք, որ այս գենթանի էյակները ուրիշ բան չէին, եթե ոչ հրեշտակներ, ոգեղեն էյակներ, եւ ավելի
հաստատեսելու համար սերով փեներ։ Եվ այս հրեշտակները աստուծո նման գենթանի են, ինչպես մենք ասենք գենթանի աստված կնշանակե ողջ, մշտնչերական, հավիտյանս հավիտենից ողջ աստված, օրինակ գգարտանք հայտություն Հովանու կրքի 10-րդ գլխուն մեջ, աստուծո մասին խոսելով, 6-րդ համարը գսե, եւ երթու մրավ հավիտյանս հավիտենից գենթանի աստուծո անունով։ Ուրեմն սիրելներ, ինչպես աստված ինք գենթանի է, այսինքն ողջ է, հավիտյանս հավիտենից ողջ է, այնպես էլ այս հոգեղեն էակները, այս հրեշտակները, սերոպեները ողջ են, գենթանի են։ Եմ նայցեք սիրելներ, հետաքրքրական է, որ գսե 4 ոմենգային 4 գենթաներ արջևեն ու եդևեն աչքերով լեցուն։ Երևակայեցեք հրեշտակները, եւ այս աստուծո մոտ ամենն մոդի քրեշտակները, սերոպեները, եւ գսե արջևեն եւ եդևեն ամբողջությամբ աչքեր ունեին։ Ինչ կնշանակե ամբողջությամբ աչքերով լեցուն։ Արջևեն աչքեր ունեին սիրելներ, կնշանակե որ իրենց հայացքը, իրենց նայվածքը աստուծմե երբեք, երբեք չէին գդրեր։ Իրենք մշտապես աստուծո գնային, գնային։ Ինչպես որ օրինակ Զարամը մշտապես իր աղախնին կամ իր դիրոջ գնայի, որ հանգարց եթե բանի պետք ունի, ամմիջապես նետվի գդարը, այս հրեշտակները արջևի աչքերով աստուծո գնային, ամբողջությամբ աստուծո գամքը գդարեն։ Իսկ այս հրեշտակները, որ աչք ունի նաև յետևին գոմեն, Եդևի գոմը ի՞նչն է, աշխարհն է։ Հետևաբար իրենք նաև աշխարհը կհսկեն, աշխարհին գնային, մարդոց գնային։ Եվ գարձեք սիրելներ, անոնց աչքերուն մեջ են աստված ամբողջ դիեզերքին վրա կհսկե։ Որովհետև աչքերը քիդության եւ արտության նշան են։ Երբ աչքերը բաց կլա մարդու, երբ մարդը արտուն է, երբ կնանա մարդը ի՞նչ կնա, աչքերը կփակե։ Սիրելներ, այս հրեշտակները անքուն հրեշտակներ են, չեն կնանար, ինչպես Սաղմոս 121-ին մեջ աստուծո համար գսե Սաղմոսակիրը, որ աստված մեր աբավենը ոչ կնընչե եւ ոչ ալ կկնանա, այնպես ալ այս հրեշտակները երբեք չեն նընչեր, երբեք չեն կնանար, այլ մշտ արտուն էյակներ են եւ ամբողջ աշխարհը գտիդեն Եդևի գոմեն եւ աստուծո գփոխանցեն ամբողջ աշխարհի լուրերը։ Ավասիք սիրներ, ինչ խորհրդավոր էյակներ են եւ ոչ միայն աչքերով լեցուն են, այլ ինչպես որ 8-րդ համարի մեջ կսե, 4 գենթանիներեն յուրաքանչյուրը 6 թևեր ուներ, ներսեն ու դուրսեն աչքերով լեցուն, 6 թևեր ունեին սիրներ, այս սերոպեները։ Հիմա քիչ մի վեց էսի պիտի գարտամ, ես այի մարկարեի դեսիլքը։ Ինքնալ դեսա, որ 6 թևեր ուներ, 2 թևերով իրենց թեմքը փակած էին, 2 թևերով իրենց մարմինը եւ 2 թևերով գտրչեին։ Եվ դա կրկրական է սիրներ, այս ամբողջ թևերը աչք էին, աչք։ Երևակայեցեք մարմինը, որ ամբողջությամբ աչք ըլա։ Այսինքն փամը չկա, որ իր աչքեն գփախի։ Փամը չկա, որ գվրիբի մարդու հայացքեն։ Ուրեմն այս հրեշտակներուն աչքեն ոչ մեկ բան չի փախիր։ Անորամար սիրելներ, եթե երևակայեցեք այս հրեշտակներուն աչքեն բան չի փախիր, հապա աստուծո աչքեն։ Անորամար ովևէ մեկ քախնիկ չկա աշխարհին մեջ, որ աստուծո անծանոթ է։ Ո՞վ մեګه ինքզին չի դեռ բահել։ Ինչպես օրինակ Գայերը, երբ սպանեց իր ապել եղբայրը, փորձեց ինքզին բահել։ Կամ Աթամը, Աթամն ու Եվան, երբ մեղք կործեցին, փորձեցին իրենք զիրենք բահել Աստուծո աչքեն։ Կամ Հովնան Մարկարեն, քնած ինքզին նավագին խորքը բահեց։ Մարդ չի դեռ Աստուծո աչքեն բահվել, որտեւ Աստուծո աչքը ամենադես է, ամենուրեք է։
Եվ ամեն ինչ կդեսնե, ինչպես որ գգարտանք օրինակ Եբրայեցիներու նամակի 4-րդ գլխուն մեջ Աստուծո խոսքին համար գսե, եւ Աստուծո խոսքը նույն ինքն Աստված ինքն է, Դեր Հիսուս է, գուզեմ գարտալ սիրելներ 12 եւ 13 համարները գսե, որովհետեւ Աստուծո խոսքը գենտանի է, հավասիկ նույն բառը գենտանի կնշանակե ողջ է եւ ազդու ավելի հադու քան ովևէ երկսայրի սուր եւ գտապանցե մարդուս շունչին ու հոգին մեջ մինչեւ ողն ու ձուձը եւ գկնե գզնե գուսումնասիրե գդեսնե մտածումներն ու սրդին խորհուրդները Սիրելներ Աստուծո խոսքը մինչև մարդու ողն ու ձուձը գկննե, գտեսնե, երևակայեցեք ուրեմն Աստուծո աչքը եւ գսե այստեղ շարունակությունը։ Եվ չգա արարածը, որ Աստուծո դեսողութենեն վրիբի։ Չգա։ Մեկը չի գնար Աստուծո աչքեն փախիլ։ Անիգա բարձ ու հստակ գտեսնե ամեն ինչ իրենց ամբողջ մերկությամբ։ Եվ անոր է որ հաշի պիտի տանք։ Աստված մեզ մեր ամբողջական մերկությամբ կտեսնի, այսինքն ամեն ինչ են իսկ կտեսնի, մեր խորհուրդները, մեր մտքի մտածումները, մեր սիրտը, մենք կրնանք մարդոց սխապել, մենք կրնանք սիրելներ ուրիշ բան ասել, բայց մեր սրդի մեջ ուրիշ բան մալ։ Օրինակ հիշեմ գգարտայի իսլամ մոլայիմը խոսքը իր հավատացյալներուն գսեր, Մարդոց երեսին ժպտացեք, բայց սրդին մեջ ադեցեք սանոնք։ Աստված սիրելներ գիտե մեր սրդի մեջինը, մեր ողն ու ձուձը։ Այդուր համար Աստուծո աչքեն բան չի փախիր։ Եվ ահավասիկ Աստուծո թիմած գանկնած այս սերոպեները նույն ձևով ամեն գոմե աչքեր ունին եւ վեց թևեր ունին, որոնք սիրելներ կխորտանշեն իրենց Աստուծո թիմած իրենց աչքերը փակելը, կամ իրենց դեմքերը, իրենց մարմինները ծածկերը եւ նաեւ իրենց թրջիլը։ Եվ բնականաբար սիրելներ, մեր մտքերուն մեջ հարց կգրնա առաջանալ, թե ինչու այս հեշտակները, կոնե երեք այս հեշտակները գենթանի դեմքով կներկայանան։ Մեկը մարդու դեմք ունի, բայց մյուս երեքը՝ արյուծ, եզ, արձիպ։ Գիտեք որ սիրելներ, մեր առօրյա կյանքին մեջ ալ գենթանիները գոգտակորձենք որպես խորհրդանիշ։ Եվ եթե մարդոց համար կորձածենք, գուզենք անոնց նկարակիրը ցույց տալ։ Օրինակ, խորամանգին մեկը եթե ելա, գսենք որ այս մարդը աղվեսին մեկն է։ Եթե չար մեկը ելա, գսենք որ այս մարդը օծի նման է։ Եթե փարի մեկը ելա, գսենք որ այս մարդը քարնուկի պես փարի է։ Եթե Վատ մեկը լա, քազանի պես սկսենք որ այս մարդը քայլ է։ Հիսուսը ասաց, չէ՞, «Ըսկուշացեք այն սուտ մարգարեներեն, որոնք ցեզի ոչխարի մորթով կներկայանան, սակայն ներսը իսկական հապշտակիչ քայլեր են»։ Գամ օրինակ կգարտանք Հովանու ավետարանի 10-րդ գլխուն մեջ, թե ինչպես Հիսուս Քրիստոս ինքզին կներկայացնի որպես հովիվ, իսկ իրեն հավատացողները կներկայացնի որպես Բարի ոչխարներ։ Պատկերներ են սիրելներ։ Կամ ինչպես որ օրինակ եթե գարտակ Զաքարիայի մարգարեի քիրքը, այնտեղ հատկապես առաջին գլխու 10-րդ համարի մեջ, պիտի տեսնենք թե ինչպես երկինքեն 4 ծիավորներ գիճնեն։ Եվ այդ ծիավորները գտարնան ամբողջ աշխարհը։ Եվ եթե գարտանք Զաքարիայի 6-րդ գլխու 5-րդ համարը, անոնք 4 հովերու պատասխանատուներն են։ Եվ գտեսնենք որ անոնք հեշտակներն էին։ Երկրի վրա կմտնեին, ինչու՞։ Ինչպես որ սիրելներ թակավորը, իշխանը կամ բեդությունը իր սուր հանտակները ունենա, այնպես էլ Աստված իր հեշտակները կղրկե եւ Զաքարիայի մարգարեին մեջ, մարգարեության մեջ անոնք ներկայանան որպես ծիավորներ։ Ուրեմն գենթանիները միշտ ալ սիրելներ կորցածված են բադգերելու համար ճշմարտությունը, որովհետև մարդու միտքը, մեր մարդկային միտքը 4 գերբով այնքան չմբռներ, որ կային եւ պատկերավոր ձևով խոսին։ Զուրդերը չէ որ դեր Հիսուս Քրիստոս արագներով խոսեցավ մարդոց, որպեսի հասկանան։ Եվ ավասիկ այստեղ սիրներ այդ գենթանները կներկայանան 4 գերբարանքներով,
Եվ եթե գարտակ Եզեգելի մարգարի առաջին գլուխը եւ 10-րդ գլուխը, մի դիտենք որ յուրաքանչյուր այս էյագը 4 դեմքեր ուներ արդեն։ Այս նույն 4 դեմքերը։ Ես կուզեմ սիրելներ ասել որ այս 4 հեշտակները կամ 4 գենտանագերտները գներգայացնեն դեր Հիսուս Քրիստոսի Փրկագործական ծրագրի մարդու հետ իր ունեցած փրկագործական ծրագրի մեկ պատկերը գներգայացնեն յուրաքանչյուրը գներգայացնե Հիսուսի մեկ արարքը որ գադարեց մեր մարդոցս փրկության համար ինչ որ քիչ մը վերջ ավելի լայն երբով պիտի բացադրեմ ցեզի բայց նախքան այդ գուզեմ ցեզի գարտալ Եսայի մարգարեի դեսած Դեսիլքը զորգրնակ կարտալ անպայմանորեն Եսայի մարգարեի քրկի 6-րդ գլխուն մեջ ես պիտի ուսեմ սիրելներ ցեզի գարտալ հատկապես առաջին 4 համարները որովհետև ինչպես այստեղ գսե այս հրեշտակները այդ գենտանիները քիշեր ու ցերեկ անթաթար քիշեր ու ցերեկ առանց թաթրելու գերկեին սուրբ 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 ամենագալ դեր Աստված, որ էր, որ է եւ որ պիտի գա։ Եկեք գարտանք Եսայի մարգարեն եւ համեմատենք այստեղ հրեշտակներուն երկեցողության հետ։ Գսե Եսայի մարգարեն։ Ոզյա թագավորին մահվան դարին դերը դեսա։ Որ բարձր ու վերացած սկահի վրա նստած էր անոր քղանցքը դաջարը գլեցներ իր մեվեր գանկնած էին սերովպեներ որոնց մե յուրաքանչյուրը 6 թև ուներ ինչպես որ սի սիրելներ երկուքով իրենց երեսները գծած էին երկուքով իրենց ոտքերը եւ երկուքով գթրջեին եւ փոխնի փոխ գաղաղագեին Սուրբ, սուրբ, սուրբ է ամենագալ փարացի զորած զորքերու դերը, ամբողջ աշխարը անոր փարքով լեցուն է, անոնց աղաղագին ծայնեն դաջարին սեմերուն հիմերը շարժեցան եւ դաջարը ձուխով լեցվեցավ։ Սիրելներ, Եսայի մարգարեն եւ դեսիլքը դեսավ, Եվ դեսավ այս սերովպեները, որոնք դերը գպարապանեին, որու ուղված էր այդ պարապանությունը։ Գսե, դիրոջ, դերը դեսա, եպ հայերենով դեր գնշանագե Եհովա Աստվածը։ Ցավի սիրտ այսօր Եհովայի վգաները գոգտակորձեն Աստծո անունը, իրականության մեջ իրենք Եհովայի վգաներ չեն, իրենք սատանայի վգայ են։ Որովհետև Եհովա անունը Աստծո անունն է, Եվ Աստուծո անունը կործածողը չի գրնար Հիսուսի Աստվածությունը չճանչնալ, որովհետև հիմա պիտի բացատրեմ, որ Եհովա Աստվածը 5 դագարանի նույն ինքն Հիսուս Քրիստոսն է։ Ինչու գսեմ նույն ինքն Հիսուս Քրիստոսն է, որովհետև սիրելներ, Եսայի մարգարեն երբ դեսավ այս դեսիլքը, ասավ դեսա դերը, Եվ դեսա գսե հրեշտակները, որոնք երկեին իրեն ու գսեին սուրբ, սուրբ, սուրբ դեր զորութիանց։ Զորքերու դիրոջ սուրբ երկեին, սուրբ, սուրբ երկեին։ Հիմա այստեղ սիրելներ հայտնություն Հովանու քրկին մեջ, նույն ցևով Հովանես ավիդարանի չգտեսնե։ Նույն սերով պեները, որոնք սուրբ, սուրբ, սուրբ երկեին եւ դարձյալ գսե ամենագալ դեր Աստված, այսինքն նույն ամենագալ դիրոջ, եւ սակայն բզդիկ դոգմա գավելցնե։ Գսե, այդ հրեշտակները գսեին, որ էր, որ է եւ որ պիտի գա։ Որո՞ մասին է խոսքը։ Հստակ գերբով դեր Հիսուս Քրիստոսի մասին, եթե գարտանք հայտություն Հովանու քրկին սիրելիներ, առաջին գլխու 4-րդ համարը եւ 10-րդ համարը այնտեղ այս
Բիդի դեսնենք որ սիրելներ հստակ կերպով գսե հրեշտակը շնորք եւ խաղաղություն ցեզի անգե որ է որ էր եւ որ բիդիքա Ավասիկ սիրելներ հստակ կերպով գսվի որ ով է այս որ էրը որ է եւ որ բիդիքան եթե ոչ դեր Հիսուս Քրիստոս ինքը եւ նույն ձեւով առաջին գլխուն մեջը սիրելներ 8-րդ համարին մեջը, 10-րդ համարը չէ, 8-րդ համարի մեջ գսե, ես եմ Հիսուսն է սողը, ես եմ այպը եւ ֆեն, այսինքն ըսկիսն ու վաղճանը, գսե Տեր Աստված, ան, որ է, որ էր եւ որ բիդիքա ինք ամենագալը։ Հետաքրքրական է սիրելներ, որ Աստուծո անունը Սուրբ Գիրքին մեջ է։ Եվ որ գգարտանք Ելից գրքի Երորդ գլխի 14-րդ համարի մեջ, եւ որ Աստված Մովսեսի հետ կխոսի այրող մորենին մեջ են եւ գուզե զինք ուղարգել Եբրայեցի ժողովրդին, Մովսես կսե դեր, եթե հարցնեն ինձ ով քեզ ղրգեց, ինչ պատասխանեմ։ Աստված ասավ, ասե որ այն ղրգեց քեզ ինձ։ Այն ինչ կնշանակի է, այն կնշանակի ներգա։ Ege nişanage astuzo koyuçuna, eyuçuna. Yev zur dehçes sireliner vor mer. Arakelagan yegretsvo surb xoranerun vra vor dar tırats gelang. E dar. Vor gnişanage asvats mişt nerga, asvats aynder nergaye. Խորանը Աստուծո քահն է, անոր ամար երգյուղիվ եւ հավատով պետք է գանկնենք Աստուծո դիմաց։ Ինչպես հրեշտակները սիրելիներ, իրենց աչքերը ուղած միայն Աստուծո բաշտամուն կնեին, գերգրբակեին, անոր ամար եկեղեցի մտնողը բացարձակ կերպով իր աչքերը ոչ մեկ ուրիշներ բիդելա բացի Աստուծո խորանին։ Որովհետև սիրելներ հոն սրբության դիմաց կանգնած են։ Ես զուրդեղ չէ դարձյալ, ինչպես Եսայի մարգարենը սա ձեր, ձրող փրկչին անունը, Մեսիային անունը, ինչ միտելար, Էմանուել, և ինչ կնշանակի Էմանուել, կնշանակի Աստված մեզի հետ։ Հիսուս մեզի հետ է, ինք Աստվածն է մեզի հետ, ինչպես Մատթեոսի Ավետարանի 28-րդ գլխու 20-րդ համարի մեջ Հիսուսը ասավ. Ես ցեզի հետ եմ մինչև աշխարհի վաղճանը։ Ուրեմն սիրելներ, այստեղ հստակ կերպով գսե, որ էր, այսինքն Հիսուս ըսկիսպեն գար։ Ոչ թե Հիսուս մարդ ծնավ եւ վրան աստվածությունը իջավ, այլ Հիսուս ըսկիսպեն գար, ինչպես Հովանու Աբիդարանը գսե, ըսկիսպեն էր Բանը, այսինքն խոսքը Հիսուս ըսկիսպեն էր Բանը եւ Բանը Աստուծո քովեր եւ Փանը Աստված էր։ Հստակ է, որ խոսքը Հիսուսի մասին է։ Ինչպես կգարտանք օրինակ Եբրայեցիներուն ամագի 13-րդ գլխու 8-րդ համարին մեջ, որ առաքյալը գսե Հիսուս Քրիստոս երեկ եւ այսօր նույն եւ հավիդյան։ Ավասիկ սիրելներ, Հիսուս Քրիստոս այստեղ ներկայացնի, որ էր, ըսկիսպեն, որ է, այսինքն, որ Հիսուս միշտ ներկա է, եւ մեր սիրույն, Հիսուս երկինքեն երգիր խոնարեցավ, ինչպես Ֆիլիպեցիներուն ամագի 2-րդ գլուխը գսե, իր աստվածային փառքը ցկեց երկինքի մեջ եւ գամավորապար խոնարեցավ մարդկային գերբարանքը ստացավ մեր բրկության համար։ Եվ հետո երկինք համբարձավ իր Մահանալեն հարություն արդելեն իդ եւ սակայն որ բիդիքա բիդի վերադառնա Հիսուս Քրիստոս որբեսի մեզ երկինք բարձացնե որովհետեւ ինքս ասավ ես ցեզ որբ չեմ ցկեր ավասիկ սիրելիներ դեր Հիսուս Քրիստոսի հատկանիշներն են որ այստեղ գդրվին եւ Հիսուս Քրիստոսի նույն Եհովա Աստված լալը Որդեւ հայր եւ որդի մեկ են անբաժանելի գերբով։ Չեն կարնարսել որ Աստված ավելի մեծ է քան Քրիստոս, որովհետեւ Աստուծո որդին հավասար է Աստուծո հետ։ Եվ այս գլխու մեջ երեք բացատրեցի ցեզի, որ գխոսվի Աստուծո մասին
7 հոգիներու մասին եւ բացադրեցի ցեզի 7-ը խորհրդանիշ է գադարելության, ամբողջության եւ 7 հոգիներ կնշանակեր Սուրբ Հոգին իր ամբողջությամբ եւ կխոսի ավասիկ որդիի մասին, հայր, որդի Սուրբ Հոգի, Սուրբ երրորդություն, մեկ աստվածություն։ Ոչ թե երեք աստված, այլ մեկ աստվածություն միացած հավիդենական անկախելի գաբով։ Նույն խորհուրդ ունին, նույն մտածում ունին, հավասար են եւ միասին որոշում կառնեն։ Եվ սիրելի հարազատներ, սկանչելի բան է, որ մենք ամեն Սուրբ Բադրակի ընթացքին գերկենք հրեշտակներու երկը, այս երկը, Սուրբ, Սուրբ, Սուրբ դեր զորութիանց։ Եվ մենք ալ սիրելներ, երբ գերկենք, գսենք Քրիստոսի համար, որ եգիր եւ քալոց տես, որ եգար եւ բիդիկաս, օսաննա ի բարձունս, այսինքն օրհնություն բարձունքի մեջ։ Որքան լրջությամբ պետք է հետևինք Սուրբ Պատրակին։ Սուրբ Պատրակը սիրելներ բարձթադրումը չէ, ձեսմը չէ, այլ Սուրբ Պատրակը երկնքի պաշտամունքի մեկ պատկերն է երկրի վրա, որ ինչ որ երկինքին մեջ գգադարեն հրեշտակները, աստված շնորհ կնե, որ մենք Սուրբ Պատրակին միջոցով պաշտենք դերը, նույն ձևով որ հրեշտակները երկինքի մեջ կպաշտեն։ Ադոր համար վայ այն մարդոց, որոնք հայոց Սուրբ Պատրակը գանդեսեն, վայ այն մարդոց, որոնք ասեմ, որ պատրակը բարձաբես ավելորդ բան է, ինչպես որ աստված Մովսեսին ցույց տվավ երկնքին մեջ դաջարը ինչպես էր եւ պատվիրեց, որ նույն մառանգարով կձե շինե սարքե երկրի վրա, նույնպես սիրելներ, երբ մենք Սուրբ Պատրակի կմասնակցենք, երբ կանան գսես սիրելներ, եւ ընդ սերով պեսն, եւ ընդ քերով պեսն, այսինքն սերով պեներուն եւ քերով պեներուն հետ միացային համարձակությամբ երկենք Աստուծո եւ ասենք Սուրբ, Սուրբ, Սուրբ դեր զորութիանց։ Լի է երկինք ու երկիր, քու պարկովը դեր, լեցուն է։ Ավասիկ այս է սիրելներ, որ ձեզ ներկայացրի, եւ որբեսի ավելի շեշտեմ, որ այս ինչ որ գսվի այստեղ Հիսուս Քրիստոսի կվերապերի, գուզեմ ձեզի գարտալ շատ հետաքրքրական հատվածը, Հովանու ավետարանի 12-րդ գլուխեն, բիդի գարտամ ձեզի 37-41 համարները, Հովանես ավետարանի ինք, այս բաժնով սիրելներ գմեգնապանե գպացադրե Եսայի Մարկարեի դեսիլքը, որ դեսավ, ինչ որ գարտացի ձեզի քիչ առաջ, դեսավ թե հրեշտակներ աստված կպարապանեին, եւ բիդի դեսնեք, որ սիրելներ, Եսայի Մարկարեն գսե, որ հրեշտակները իրականության մեջ Եհովա աստվածը, որ կպարապանեին, այդ Եհովա աստվածը ուրիշ մեկը չէ, եթե ոչ Հիսուս Քրիստոս ինք։ Եվ գուզեմ գարտալ գսե, հագարակ անոր, որ Հիսուս բազմաթիվ հրաշներ կործած էր անոնց սիմաց, բայց անոնք չէին հավատար իրեն, որպեսզի իրականանա ինչ որ աստված ասած էր Եսայի Մարկարեին բեռնով. Դեր ով հավատաց մեր տված լուրին, դիրոջ զորությունը որու հայտնվեցավ։ Այս խոսքը Եսայի 53-րդ գլխու առաջին համարեն արդված է, եւ գշարունակի առաքյալը, անոն չէին գրնար հավատալ, որովհետև դերը թարցյալ գսե Եսայի բեռնով։ Եվ այս անգամ Եսայի 6-րդ գլխու 10-րդ համարի մեջը գիշվի, աստված անոնց աչքերը գործուց եւ անոնց միտքերը գարձրացուց, որբեսի չլա որ աչքերով դեսնեն եւ միտքով հասկանան ու թարցիկան, եւ ես բժիշկեմ զանոնք։ Եսայի այս խոսքերը ասավ, որովհետև դեսավ Հիսուսի փառքը եւ խոսեցավ անոր մասին։ Սիրելիներ, նայեցեք ինչ կսի ավետարանիչը, Եսայի դեսավ Հիսուսի փառքը։ Եսայի երբ դեսավ Հիսուսի փառքը, Եսայի Հիսուսի երկրավոր կյանքեն մոտավորապես 700 տարի առաջ ապրած էր։ Ինչպես կսե Եսայի դեսավ Հիսուսի փառքը, իրականության մեջ Եսայի դեսավ Եհովա Աստուծո փառքը,
Եվ դեսավ թե ինչպես հրեշտակները գերգրպակեին իրեն։ 6-րդ գլխու առաջին 5 ամառները Ավիդարանիչ այստեղ ցույց կտա թե Քրիստոս նույն զորաց դերն է, նույն Եհովա Աստվածն է, որ ահավասիկ Եսայի գտեսն է։ Գտեսեք սիրելիներ, որ կային կարևոր խորհուրդներ կան ծածկված Եվ այս ծերդողությունները գբացայդեն մեր մտքին դիմաց հստակ կդարձնեն, որ Հիսուս Քրիստոս ուրիշ ոչ ոք է, եթե ոչ նույն Աստվածը, Աստուծո որդին։ Անորա մար սիրելի քույրեր եղբայրներ, մի շփոթիկ։ Ոևէ մեկը ծեր մտքին մեջ շփոթ չբերե։ Ոևէ մեկը։ Հիսուսի աշակերտներուն մտքին մեջ ալ շփոթ կարը սկիզբը, Հիսուս իրենց ալ հարցուց, օրինակ կարտացեք Մատթեոսի 16-րդ գլուխը, Հիսուս հարցուց ինչ կսեն մարդիկի մասիս, եւ ամեն մեկը սկսավ ասեն, մեկը գսե որ թուն Հովանես Մգրտիչն ես որ հարություն արիր, մեկը գսե որ թուն Եսայի մարգարե, Եղիա մարգարեն ես որ եգար երկինքեն, մեկը գսե որ թուն մարգարե ես եւ այլն։ Այս բոլոր խոսքերը լսել եմ Հիսուս հարցուց, իսկ թուք ինչ կսեք, ով եմ ես։ Եվ Պետրոս Արաքյալ Սուրբ Հոգիով լեցված Մատթեոսի 16-րդ գլխու 16-րդ համարի մեջ ինչ ասավ՝ «Թուն գենթանի Աստուծո որդին ես»։ Եվ Հիսուս երանի տվավ եւ ասավ, որ այս խոսքերը մարդկային խոսքեր չեն, այլ Աստուծո հոգին քեզ հայտնեց։ Սիրելի քույրեր եղբայրներ, դուք ագրնա գսեր, որ բայց իսպանները գսեն, որ Հիսուս մարգարե է, մյուսները գսեն, որ Հիսուս լավ մարդ է, մյուսները գսեն, որ Հիսուս մոլորիչ է, ինչպես որ հրյաները գսեն, եւ այլն, եւ այլն։ Ական չմի գախեք դուք, ո՞վ եմ մեկ խոսքի, դուք լսեցեք, որ Աստված ինչ կսե, Աստվածաշունչը ինչ կսե Հիսուսի մասին։ Ան գենթանի Աստվածն է, որ էր, որ է եւ որ պիտի գա։ Ասիկա մեծ խորհուրդ ունի իր մեջ։ Սիրելիներ, եկեք հիմա վերադառնամ դարձյալ գենթաներուն։ Ինչու համար 4 գենթանիներ։ Ասի ցեզի, որ յուրաքանչյուր գենթանին դեր Հիսուս Քրիստոսի փրկագործական ծրագրին մեկ երեսը կհայտնի։ Զուր դեղը չէ, որ Սուրբ Եկեղեցվո հայրերը 4 ավիդարանիչներ նշանակած են Սուրբ Գիրքին մեջ, բահած են։ Հարցուցած եք դուք ցեզի, ինչու համար 4 ավիդարաններ։ Ինչու համար ոչ 6, ինչու համար ոչ 10, ինչու համար ոչ ավելի, այլ 4։ Արդյոք ադոր մեջ խորուրդ մգա։ Բազմաթիվ ուրիշ ավիդարաններ կրվեցան, բայց Եկեղեցվո հայրերը մերժեցին, ինչու, որովհետև նախոր սիրելներ անոնք ուղապար չէին, այսինքն ճիշտ ծևով կրված չէին, եւ երկրորդ անոր մեջ Աստուծո խորհուրդը գա։ Աստուծո կով սիրելիներ, այսպես բադահական բան չգա։ Եվ 4 հագարակ, որ 4 ավիդարաներու մեջ հաջող կգարտանք սիրելիներ, նույն բացմությունները, նույն թրվակները, նույն հրաշները, երբեմն դողեր կան, որ եղածին պես նույնն են։ Սակայն որքանալ նույն են այս 4 ավիդարանները, սիրելիներ, յուրաքանչյուր ավիդարանիչ սակայն գշեշտե Հիսուսի փրկագործական մեկ ծրագրին, մեկ երեսը։ Ուրեմն բզիկ տարբերություններ կան յուրաքանչյուրի մեջ, եւ յուրաքանչյուրին այս շեշտավորումով ցույց կդրվի, թե Հիսուս Քրիստոս, որպես Աստուծո որդի, երբ աշխարհ եկավ, ինչ ծևով մարդոց ներգայացավ։ Եվ հետաքրականը, երբ Մանուկեի եկեղեցի գերտայի, եկեղեցվո 4 սյուներուն վրա, առաստաղին վրա, բատկերներ կային։ Եվ դա յուրաքանչյուրին դա գրված էր, օրինակ Մատթեոս ավիդարանիչ, Մարկոս ավիդարանիչ, Ղուգաս ավիդարանիչ եւ Հովանես ավիդարանիչ։ Այսօր մեջ դարունակը չէ, դարունակը այն էր, որ յուրաքանչյուր ավիդարանիչի գողքին գենթանի մգար։ Եվ փոքր դարիքես մտքիս մեջը գսեի, ինչ են ասոնք։ Չէի գիտեր, որ Աստված Բաբան պիտի հասցերագերզիս, չէի գիտեր, որ վանք պիտի մտնեի, չէի գիտեր, որ օրտնյալ հոգևոր ուսուցիչ պիտի ունենայի Զարե Սրբազանը,
Չէ՞ գիտե որ Աստված բիդի խորացներ զիս հավատքի գիտության մեջ եւ ես այսօր ոչ միայն բիդի հասկնայի այլ բիդի փորձեմ ցեզի Սուրբ Հոգիով բացադրել այդ 4 գենտանագերբներու մասին որոնք գապ ունին այս նյութին հետ։ Օրինակ սիրելիներ երբ գնայինք Մատթեոսի ավետարանը գտեսնեք որ Մատթեոսի ավետարանը Մատթեոս ավետարանի ի՞նչն է եւ իր գողքին գա հրեշտակը որ մարդու թեմք ունի ավասի գտեսնեք փաթաթրեմ ցեզ դե ինչու համար Մատթեոս ավետարանի ի՞նչ գներգայնա մարդու թեմքով երբ գարտանք Մատթեոսի ավետարանը Մատթեոսի ավետարանը գսկսի սիրելիներ դեր Հիսուս Քրիստոսի մարտեղության խորհուրդով եւ ցույց կտա Մատթեոս ավետարանի ի՞նչ որ դեր Հիսուս Քրիստոս ինք Դավիթի եւ Աբրահամի զավակներ, սերունդներ։ Երկրորդ, այնտեղ գտեսնենք որ Հիսուս կներգայնա որպես գադարյալ օրինաբան Մովսիսական օրենքին։ Եվ զուր դեղ չէ սիրելիներ որ ամեն մեկ քայլափոխին դեր Հիսուս Քրիստոսի ամեն մեկ յանքի հանգրվանին Մատթեոս ավետարանիչ ամիջապես չի մոռնար 5 դագարանի մարգարեութենեն հատվածներ բերելու մեջ բերելու ասելու համար որ Հիսուս այսպես կադարեց կամ Հիսուսի հետ այսպես կադարվեցավ որբեսի իրականանա այսինչ մարգարեին ասածը ամենն շատ մարգարեական կադարումը գտեսնենք Մատթեոսի ավետարանի մեջ եւ ասեմ որ Մատթեոս իր ավետարանը ուղացե եբրայեցիներուն հրյաներուն եւ գիտենք որ հրյաները սիրելներ մեծ ուշ կդարձնեին ուշադրություն գնեին 5 դագարանի մարգարեությանց եւ ահավասիկ մարգարեական ջամփով գուզե ցույց տալ Մատթեոս ավետարանիչ որ Հիսուս Քրիստոս ինք ճշմարիտ մարգարեն է որու մասին Աստված Մովսեսի ասած էր երկրորդ օրինաց գրքի 18-րդ գլխուն մեջ որ մարգարեն պիտի գրկեմ Աստուծո խոսնակը եւ Մատթեոսի ավետարանի մեջ գտեսնենք սիրելներ թե ինչպես Հիսուս Քրիստոս կներգայնա որպես Աստուծո ծառան եւ մարգարեն եւ փոլոր մարդոց գծարայե եւ զուրդեղ չի սիրելներ այս պատկերը որովհետեւ Աստուծո ծառայող ինչպես որ հրեշտակները Աստուծո ծառայող հոգիներ են Գարտացեք անպայմանորեն 103-րդ Սամոսը 21-րդ համար կամ գարտացեք Եբրայեցիներուն համագի առաջին գլխու 7-րդ համարը թե ինչպես հրեշտակներ Աստծո ծառայող հոգիներ են հիմա Հիսուս Քրիստոս կներգայնա որպես ծառայող հոգի եւ ինչպես որ Եսայի մարգարեն 53-րդ գլխուն մեջ կսե Հիսուս 53-րդ գլխում մեջ Հիսուսը գներգայացնե որպես Աստուծո ծառա, Հիսուսը ահավասիկ գներգայանա որպես Աստծո ծառա եւ ժողովրդին գուսուցանե ինչպես անցյալին մարգարեները։ Հետեւաբար Մատթեոսի ավետարանիչին մոտ խորհրդանիշը հրեշտակ է մարդու դեմքով շեշտելու համար դեր Հիսուս Քրիստոսի ծառայի գերբարանքը, մարդու գերբարանքը եւ այդ օրամար միշտ Հիսուս Մատթեոսի ավետարանի մեջ գներգայնա որպես մարդու որդի։ Երկրորդ սիրելիներ ավետարանիչը Մարգոսի ավետարանն է եւ Մարգոսը գներգայնա արյուծի գերբարանքով։ Գտեսնեք սիրելիներ Մարգոս եւ արյուծի գերբարանքը։ Ինչու՞ համար Մարգոս գներգայնա արյուծի գենտանագերբով։ Որովհետեւ սիրելիներ ասեմ որ Մարգոս իր ավետարանը գրած է ռոմեացիներուն։ Եվ ամենեն կարճ ավետարանն է Մարգոսի ավետարանը Հիսուսի խոսքերն ամենեն քիչ խոսքեր ունի առավելապես ինք Հիսուսը գներգայացնե որպես կորձունյա որպես ոչ թե խոսքի դեր այլ կորձի դեր մարդ որովհետև ռոմեացիները սիրելներ շատ խոսիլ չէին սիրել այլ կորձի մարդիկ էին առավելապես զինվորականներ էին եւ հետեւաբար ինք գներգայացնա Հիսուսը որպես թակավոր որ երբ որ հրամայե Իր խոսքը գդարվի եւ Մարգոս երբեք չունի սիրելներ նախապանը այլ ուղագի Հիսուսին յանքեն յանքի կորձնեության են գսկսի որ դերը գուկա ամիջապես գսկսի կորձել եւ ինչ որ ռամայե անիգա գդարվի եւ երկրի վրա որու խոսքը գդարվի թակավորներուն եւ փամը հրամային թակավորները գդարվին ավասիկ Հիսուս կներգայնա որպես թակավոր եւ թակավորի
Գենտարագերբը ինչն է արյուծը, որտեղ արյուծը գներգայնա որպես թակավոր գենտարական աշխարի մեջ։ Ավասիկ Մատթեոսը ուրեմն Հիսուսը գներգայացնե որպես ծառա, մարգարե, Մարգոսը Հիսուսը գներգայացնե որպես թակավոր։ Երրորդ ավետարանիչը Ղուգաս, գտեսնեք սիրելներ, որ Ղուգաս իր գողքին ունի Եզան զվարագի կամ Եզի խորհրդանիշը։ Հին գրականին մեջ Եզը ինչի համար գոգտակործեին կամ զվարագը զոհելու համար։ Եվ ով գզոհեր քահանան։ Մարդոց մեղքերը Եզան վրա գտնեին և գզոհեին, արյուն գտապեին։ Ղուգաս ավետարանիչ սիրելիներ գներգայացնե Հիսուսը որպես զոհ, Աստծո զոհ։ Եվ որու համար զոհվեցավ Հիսուսը։ Մեզի համար, մեր մեղքերուն համար։ Աստված այնքան սիրեց իր զավակը, որ զոհեց մեզի համար։ Գարտացեք առաջին Հովանու 4-րդ գլուխ 9 և 10 համարներ։ Քրիստոս քերակույն զոհն է։ Եվ ինչպես որոսի զոհը քահանան ինքն է, որ գզոհե, Հիսուս ինքն ներգայնա Ղուգասու ավետարանի մեջ, եւ որպես զոհ, եւ որպես քահանա։ Ինչպես մեր Սուրբ Պատրաստի ընթացքին քահանաները շատ լավ գիտեն, որ աղոթք մը գա գսե, դեր թունե որ գբադարակես, թունե որ գբադարակվիս եւ թունե որ գնթունիս։ Քահանան այնտեղ քահանան չէ սրանեն, այնտեղ Հիսուս ինքն է որ պատրաստը գնե, այնտեղ Հիսուս խորանի վրա ինքն է որ գբադարակվի եւ Հիսուս ինքն է որ պատրաստը գնթունի։ Ավասիկ այստեղ Հիսուս Ղուգասու ավետարանի մեջ կներկայնա որպես քահանա եւ որպես զոհ, անոր համար Եզան պատկերով է որ կներկայնա։ Եվ վերջապես 4-րդ ավետարանիչը սիրելներ Հովանես ավետարանիչ գներգայանա, գներգայացվի արձիվի պատկերով, ավասի կտեսնեք Հովանես ավետարանիչ եւ գողքին արձիվը, որովհետեւ սիրելներ ինչպես որ արձիվը երկինքեն բարձրատրիչ է, երկինքեն կտրչի եւ վերեն գնայի եւ աչքը շատ սրադես է, գսեն որ արձիվը միակ կենտանին է որ քունավոր կտեսնե մեզ նման, ամենայնիվս, քանի որ արձիվը երկինքեն կտրչի, սիրելներ, Հովանես ավետարանիչի ավետարանը, գրած ավետարանը, բարձրատրիչ մտքերու համար է, եւ Հիսուսը գներգայացնե իր աստվածությամբ։ Նայեցեք կսկսի, սկիզբեն էր Պանը, եւ Պանը Աստուծոքով էր, եւ Պանը Աստված էր։ Աստվածապանական կրություն ըլալուն համար եւ ամեն մեկ քայլափոխին ցույց կտա Քրիստոսի աստվածությունը։ Մինչև Հիսուսի յանքի վերջի պատմությունը, որ Հովանես ավետարանիչ կպատմե, գներգայացնե Հիսուսը որպես Աստուծո որդի եւ ադորամար գներգայանա արձիվի պատկերով։ Հիմա այս 4 ավետարանիչները Մատթեոսը ուրեմն հրեշտակ, հրեշտակի դեմքով, մարդու դեմքով, երկրորդը Մարգոսը արյուծ, Ղուգասը Եզ կամ զվարակ եւ Հովանեսը արձիվ։ Սիրելներ, ավասիկ նայեցեք այստեղը նորեն գկարտամ հայտություն Հովանու կրկի այս 4-րդ գլուխը գսե, հոն գետրոնը կային շուրջ 4 գոմեն գային 4 կենտաներ, արջևեն ու յետևեն աչքերով լեցուն։ Առաջին կենտանին արյուծի նման էր, երկրորդը Եզի, երրորդը մարդու դեմք ուներ եւ 4-րդը արձիվի։ Այ հավասիկ ավելի եւս կշեշտվի, որ այդ քահին վրա Հիսուս Քրիստոսը գա եւ քահին այս շուրջ գտնվող սերով բեները ցույց կտան Հիսուսի մեզի համար իր աբրած յանքը եւ նաեւ մեզի համար իր ըստանցնած փրկակործության մեկ երեսը։ Հուսով որ գրծած սիրելներ ցեզի բացադրել այս խորունգ խորուրդը, ասկեվերջ եւ տեսնեք ավետարանիչներու պատկերները եւ անոնց կողքին այս գենտանագերբները, գիտեք որ առնված է Սուրբ Գիրքեն եւ գխորտանշե Հիսուսի փրկակործական յանքի մեկ երեսը։ Եվ շարունակելով գսեմ, երբ գենտանիները փառք, բադիվ եւ քողություն գտային անոր, որ գնստեր քահին վրա, անոր որ գաբրի Հավիդյանս Հավիդենից։ Ուրեմն սիրելներ, այս գենտանագերբները
Park, badiv եւ քողություն գտնային Աստծո։ Շատ հետաքրական երեք բարեր. Park, badiv եւ երկրորդ քողություն։ Park, badiv եւ քողություն։ Երեքը սուբկիրքի մեջ ինչի խորհուրդ ունի։ Գադարելության։ Եվ երկնքի սերոպեները գադարելաբես պաշտամունք ունեին։ Եվ քանի որ այս գլխու մեջ հիշեցինք, որ կխոսվի Հայր Աստծո մասին, Սուրբ Օքիի մասին եւ Քրիստոսի մասին, այսինքն Սուրբ Երրորդության մասին, Սուրբ Երրորդության գվայլը, Փառքը, Բադիվը եւ Կողությունը։ Հետաքրքրական է, որ սիրներ, երբ որ անցնենք 5-րդ գլուխը, 5-րդ գլխու 13-րդ համարի մեջ 4 բադիվներ գտնվին, գսե Կային վրա նստողին, ինչպես նաև Քառնուկին, օրդնություն, բադիվ, Փառք եւ զորություն։ 4 նար սիրելներ դարձյալ խորհրդանիշի ամբողջության, որովհետև աշխարի 4 անգյուները կնշանակե եւ աշխարի 4 անգյուներեն ժողովուրդները պիտի Աստուծո ինչ տան՝ օրդնություն, բադիվ, Փառք եւ կողություն։ Իսկ ավելի հետաքրքրականը 5-րդ գլխու 12-րդ համարին մեջ եւ նաեւ 7-րդ գլխուն մեջ սիրելներ 12-րդ համարին մեջ 7-ը բադիվերու մասին խոսվի։ Ամեն մեկը իր ժամանակին կփածադրեմ, բայց գարտամ ցեզի, նայեցեք։ Մորթված Քառնուկը արժանի է ստանալու, ինչ արժանի է ստանալու։ Զորություն, հարստություն, իմաստություն, գարողություն, բադիվ, Փառք եւ օրդություն։ Թարսիալ սիրելներ 7-րդ գլխու մեջ կսե։ Ամեն օրդություն, Փառք, իմաստություն, գողություն, բադիվ, գարողություն եւ զորություն մեր Տեր Աստուծուին կպատկանին Հավիդյանը Սավիդենից, ամեն։ Այլ խոսքով սիրելներ, երբ մենք զաստված կբաշտենք, գադարյալ հոգիով պետք է բաշտենք։ Ոչ թե շերտներով միայն, այլ ամբողջ հոգիով, էությամբ, ջիգարով։ Այլ խոսքով սիրելներ, մենք երբ որ դիրոջ դիմաց կանգնենք, սրբությամբ եւ լրջությամբ պետք է կանգնենք։ Պետք է ամեն վարդյան մեր մարմինները փշակաղվին, որ Աստված մեզ անարժաններուս իր ողորմությամբ արժանի դարձնե, որ բաշտենք զինք։ Նայցեք սիրելներ, մարդը զաստված բաշտե կամ ոչ, հրեշտակները զաստված բաշտեն կամ ոչ, Աստուծո Փառքեն ու բադիվեն բան չի մաքսիր։ Սակայն երբ հրեշտակները ու մենք զաստված կբաշտենք, մեր բադիմն է որ գավելնա, ինչու, որովհետև մեր երախտագիտությունը եւ խոնարհությունը գայտնենք Աստուծո անոր, որ մեզ ոչինչներուս Փառք ու բադիվ գնե, արժանի դարձնե, մեր շրտները բանալու, մեր հոգիներուն մեջ են իր անունը փարապանելու։ Այս է սիրելիներ, որ ամենքս մեզ մեր յուրաքանչյուրը պետք է անդրադառնա, որ Սուրբ Բադրակը ցանցացուցիչ չէ։ Սուրբ Բադրակի ընթացքին մենք սիրելներ ամբողջ սրտով, հոգիով, երկրպագությամբ ամեն վարդյան գսվի չէ Աստուծո երկրպագեսու։ Աստուծո թիմաց պետք է խոնարհենք, երկրպագենք, որ Տերը մեզ անարժաններս արժանի դարձնե իրեն անունը փառապանելու, իր անունը փառապանելու, իրեն Փառք ու կողությունը հայտնելու, բադիվն ծայելու։ Ասիկա մեծ բադիվ է սիրելներ, որովհետև այն ինչ որ երկինքի մեջ հրեշտակները գնեն, Աստված նաև մեզի արիտ կուտա, որ երկրի վրա, իր դաջարին մեջ, իր դան մեջ, եկեղեցին մեջ կողություն հայտնենք իրեն, իր բոլոր դված Փառքներուն համար։ Եվ հետաքրական է ասեմ, որ սիրելներ, մեր եկեղեցվո հայրերեն քանիմը հոգիներ, ինչպես Անանիա Շիրագացին օրինակ, 4 ավիդարանիչները գներգայացնեն, 4 ավիդարանիչներու խորհրդին մեջ գտեսնեն, եթե մի բարդեզին մեջի այն պատկերը, ուր գսվի, թե եթե մեն աղբյուր մը գփխեր եւ 4 ջուղերու գբաժնվեր։ Ով է այդ աղբյուրը, ցանկի աղբյուրը, եթե ոչ Հիսուս Քրիստոս, որ Սամարացի գնոջը ասավ, եթե Թուն քիդնաս քեզ մե ով է ճուր ուզողը, թուն անգե գուզես, որովհետև իմ երբ որ ես ճուր դամ, գենթանի աղբյուրներ պիտի փախին։ Եվ սիրելներ, հավասի ցանկի աղբյուրը Հիսուս ինքն է, եւ 4 ջուղերը, որոնք մարդոց կասնին եւ ատկե մարդի կխնդրեն, գմբեն, գխմեն, ավիդարանիչներն են։ Գարտացեք
Սուրբ ավետարանը։ Գարտացեք Աստվածաշունչը սիրելիներ, անոնք ջուղերն են Հիսուսի ջուրին, գյանքի ջուրին, գենաց աղբյուրին։ Եվ ավարտելով գսե 24 երեցները գինային քահին վրա նստողին առջև, ուրեմն նախ սերովներ գպաշտեին Աստված, եւ ապա գսե այդ 24 երեցները, որոնք գնստեին Հիսուսի գողքին, եւ ովքեր են անոնք, ցեզ բացադրեցի երեք, հավատացյալներու ամբողջությունն է։ Մենք այսինքն դիրոջ քահագից պիտի լանք, դիրոջ քահին կողը պիտի նստենք, սիրելներ, որքան մեծ պատիվ, երևակայեցեք թագավորը ցեզ բերե, եւ թուք որ իր դիմացը գլուխնի թխոնարած ձունգի եկածեք, քա թագավորը ցեզ առնե եւ իր քահին վրա նստեցնե։ Որքան պատիվ գսկա չէ, հավա երկնքի եւ երկրի արարիչը մեզ իրեն քահագից կդարձնե։ Եվ սակայն մենք պետք չէ հպարտանանք, ինչպես սատանանը հպարտացավ, արուսիա քրեշտակը հպարտացավ, այլ նայեցեք հավատացյալ ժողովրդին գեցված կգսե 24 երեցները գինային քահին վրա նստողին առջև ինալ գնշարագի երգրբակել, եւ գերգրբակեին անոր, որ Հավիդյանս Հավիդենից կապրի, Աստված Հավիդյանս Հավիդենից կապրի, Աստված սիրելներ մշտնչնական Աստվածն է, անիգա բացարձակ Աստվածն է, որ երբեք չի մեռնիր։ Գենթանին, սատանան, այսինքն օծը բինի մեռնին, թժոխքին մեջ բինի այրին, քազանները, այդ չար քազանները, որոնք բինի հայտնվին, բինի բոլորը փճանան, բայց Աստված մշտնչնական Աստված է, մշտաբես գենթանի Աստվածն է։ Եվ նայեցեք ինչ գսե Հավիդյանս Հավիդենից կապրի, մեր Տեր Հիսուս Քրիստոսը Հավիդյանս Հավիդենից կապրի։ Աշխարհի մեջ բոլոր գրոնաբետները մահացել են, սկսյալ Աբրահամ, Մովսես, սկսյալ Բուդդա, Մուհամմադ, ով որ աշխարհի մեջ կա սիրելներ, Կրիշնա, ամենք մահացել են, ամեն մարդ պիտի մահանա, բոլոր թագավորները մահացել են, Ներոն Գայսը մահացել է, Հիտլերը մահացել է, Լենինը մահացել է, բոլորը պիտի մահանան, միակը որ գենթանի է, որ ողջ է, մեր Հիսուս Քրիստոսն է, եւ այդ համար մեր հավատքը Հիսուսին վրա գենթանի հավատք է, ճշմարիտ հավատք է, թող աշխարհը սարսի, թող աշխարհը ինչ կուզելա, մենք պիտի չսարսինք, պիտի չսասանինք, որովհետև մեր հավատքը Հավիդյանս Հավիդենից գենթանի եղող Հիսուսին վրա է։ Այսպես քաչալերվեցեք, սիրելի առազատներ, մենք մեռածներ չենք, մենք Հիսուսի հավատացողներս, գենթանի մարդիկ ենք, անոր համար մահը անգամ մեր վրա այլևս իշխանություն չունի, մահը սիրելներ, որ կա մեր մարմինը ըսմանելու, մենք արդեն գաբրինք, որովհետև Հիսուս ինքը սավ, Հովանու ավետարանի 11-րդ գլխու 25-րդ համարի մեջ, ես եմ գյանքը եւ հարությունը, ով որ ինձի գավադա, նույնիսկ եթե մեռնի, պիտի ապրի, գավադաս, Հիսուս սավ մարտային, հիմա Հիսուս կսե, գավադաս, որ ինքն է Հավիդյանս Հավիդենից կենտանին, եւ ահավասիկ հրեշտակները այսպես կբաշտեն Աստված, գայդարարեն, որ ինքն է Հավիդյանս Հավիդենից գենթանի Աստվածը, եւ նաեւ երեցները, 24 երեցները, այսինքն հավատացյալները, որ ինքն է Հավիդյանս Հավիդենից Աստվածը, եւ նայեցեք սիրելիներ, այս երեցները, այսինքն հավատացյալները, ոչ միայն խոսքով գերգրբակեին դիրոջ, այլ նաեւ կործնաբես, անոնք իրենց բսակները գտնեին քահին առջև, փարած բսակները, ով մեզի պիտի դա փարած բսակը, սիրելիներ, եթե ոչ Աստված, եւ ինչու Աստված մեզի բսակ պիտի դա, որովհետեւ մենք արժանի ենք, ոչ, գարտացեք սիրելիներ, Եփեսացիներու նամակի 2-րդ գլուխը 8 եւ 9 համարները, այնտեղ գսե, որ փրկությունը մենք մեր գործերով շահած չենք, այլ անիգա Աստուծո գոմե դրված մեզի ծրի բարգև է, ծրի շնորք է, շնորհքը չես կրնար տրամով կնել, փրկությունը չես կրնար տրամով կնել, անիգա Աստված գշնորե, անիգա իր որդին արյան քինն է, եւ ահավասիկ հիմա այս երեցները, այսին հավատացյալները, իրենց գլխու բսակը Հիսուսի ոտքերուն դիմաց գտնեն, ասելու համար, որ Տեր, մենք այս բսակին արժանի չենք, թուն քո շնորհքովդ արժանի դարձուցիր մեզի, եւ բսակները գտնեին քահին առջև ուսեին, ով մեր Տերը եւ Աստվածը, արժանի ես
Park ubadiv yev zorutyun arnelu. Vorovdev tuna stegzetsir amen inch. Tun mez pergetsir der. Tun mez arachnortetsir ais yanki merkelu mechen ku aryunovat mez lvatsir. Tuna stegzetsir diezerka. Ku gamkovat stegzvetsan yev koyutyunin polora. Inch vor ga ashkhari mech, inch vor ga yerginki mech vor meng chen tesner, inch vor ga ampoch diezerki mech vor Anonka lan sirelner yergnayin marminnera inch vor gan yergnayin am marminnera aisin reshtaknera areva lusina yev ayn ais bolor marminnera inch ka yergri vra ganachutyuna phnutsuna gentaninera anasuna inch vor ga astutzo koyutyam pegan yev inchpes arachin hovanu avedarani arachin kelkhu mech ksvi vor arants hisusi Arants ait panin asvats vochinch stergzets. Asvats inchpes stergzets ashkhara? Subkirki mech kgartan znatots kirki arachin kelkhu mech. Yev asvats asav luis togla yev luis yegav. Inch e esela? Khoske. Ov e khoske? Hisus Kristos. Amen inch Hisus Kristosov stergzvetsav. Yev ador amar menk al yegek sirelner yergr bakenk mer diroch timats yev asenk Ով մեր դերը եւ Աստվածը արժանի ես փառք ու բադիվ եւ զորություն առնելու որովհետեւ Թունը ստեղծեցիր ամեն ինչ եւ քու գամքովը ստեղծվեցան եւ գոյություն ունին բոլորը Թող Հիսուս Քրիստոսի մեր գենտանի Աստուծուին սերը ուրախությունը խաղաղությունը զորությունը ծեր ոսկորներուն մեջ տապանցե ծեր մարմիններուն ու հոգիներուն մեջ տապանցե սիրելներ եւ դուք Այս կյանքին մեջը լակ հզոր, զորեղ, երբեք չսասանիկ, այլ ձեր աչքերը մշտապես աստուծո ուղած, ինչպես սերոպեներն են, իրեն վստահելով ձեր կյանք ապրիք։ Աստված ձեզ արադաբես տողորտն է, բարի և օրհնյալ օր ձեր բոլորին։